նրանք ես ձեզ համոզված եղեք, նրանց հայտարարությունները հուսահատության հայտարարություններ են, բոլոր նրանք իրենց լրատվամիջոցներով, ծախու մեկնաբաններով և վերլուծաբաններով ահազանգում են, թե Հայաստանը գտնվում է քաղաքացիական պատերազմի շեմին, Հայաստանի Հանրապետությունում չի լինելու քաղաքացիական պատերազմ, ձեզ հուսախապություն է սպասում, որովհետև եթե ձեզնից որևէ մեկը փորձի կանգնել Հայաստանի ժողովրդի առաջ, կմնա հայ ժողովրդի կրունկների տակ և երդա ձեզ երաշխավորդի։ Ռոբերտ Քոչարյանը փորձում է իրենից իբր ուժեղ տղու կերպա ստեղծես, ես քեզ ասում եմ ուղիղ, Ռոբիկ, դու ոչ մի բան ես, դու ոչ հնչություն ես, դու տղա չես, դու տղամարդ չես, եթե տղամարդ ես, ես քեզ հրավիրում եմ բանավեճի, արի կանգնի խոսակցության, ուզում ես զենքով արի, ես խոսքով քեզ կոչ հնչացնեմ, նեյիդդ կպրեմ գետիների։ Եվ ձեզ, եվ քեզ, եվ քեզ մի րոպե չեն օգնի մինչև այսօր իշխանության միջանցքներում գոյություն ունեցող կոռումպացված ստահակները, բոլորիդ միտեղ հունիսի 20-ին ընտրական ժողովրդական քվեով վերանդելու են Հայաստանի քաղաքական դաշտից։ Դու ոչ մի բան ես, դու ոչ մի բան ես, ժողովուրդը քեզ ոչնչացնելու է այս ընտրություններում, ժողովուրդը քեզ ոչնչացնելու է այս ընտրություններում և հստակ հայտարարելու է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, չէ։ Ես ընդունում եմ դու էլի քո հրավերը, դու քո ուզած ցանկացած զենքով, ես առանց զենքի բաց ձեռքերով, իմ խոսքով, իմ սրտով, իմ մտքով և ժողովրդի աջակցությամբ, և ես քեզ կոչնչացնեմ, ես քեզ կոչնչացնեմ։ Ասա ժամը և տեղը, վերցրու ուզածդ զենքը, նշանակիր, և ես գալու եմ ժողովրդի հետ, ես գալու եմ ժողովրդի հետ, և մենք քեզ ստկացնելու ենք քաղաքական իմաստով։ Կամ եթե շատ վախեցար, կամ եթե շատ վախեցար, ասա որ վախեցար և ես կգամ մենակ, և ես կգամ մենակ նույն պայմաններով, նույն պայմաններով, դու ոչ մի բան ես, դու Հայաստանի Հանրապետությունում չես կարող որևէ բան որոշել, որովհետև դու կեղծ տեղեկանքով ես մտել Հայաստանի Հանրապետություն, ես ես քո այդ կեղծ տեղեկանքը պատրելու եմ, պատաթելու եմ, մնացած արդեն գիտեք հետո ինչ եմ անելու։